Գնում ենք երրորդ հարկ։ Հագի։ Տեսնենք ով է մեզ վիրը դիմավորելու։ Չէ ցույց տալիս մեզ մեգաֆենդը։ Հակած շորերա երևի, հա՞։ Աղջիկներ ջան, արդեն հասանք խանութ նոր, նոր էր բացվել կարծեմ, որտեղ մեզ տալոններ տվեցին, որպեսզի բարձրանանք վերև, վակցիաներ ա մի խոսքով։ Եվ մտանք խանութ երեխեք, մի տեսակ խոնավության հոտ էր գալիս, իմ մտքով միանգամից անցավ, որ ես հագուստեղ եմ, արդեն առաջին անգամ հագել են, հետո նոր բերե վերամշակել են ու վաճառում են, այսինքն հարթուկել են, մի տեսակ դուրս չեկավ։ Մի խոսքով էսպես մի հատ նայում եմ եւ դուրս գամ, որովհետեւ այդեղ ոչինչ չկար առնելու ու բոլորը խանգրած ուղակի, գույները կցած, մի ձևի մաշված էին ու հակած շորերը 99 ռուբլի, պատկերացնում եք, 99 ռուբլի 1000 դրամ կարծեմ, հա, հայկական դրամով 700 դրամ ա, 800 դրամ ա կարծեմ, դե 100 ռուբլին 650 դրամ ա կարծեմ, չէ՞, Հայաստան հիմիկվա կուրսով։ Ամեն դեպքում դուրս ոչինչ չեկա, ոչինչ չվերցրեցի եւ Սիրուն ասի Գյորգի ջան գնացինք, ասե այնպես բան չկա, որ ես վերցնեմ, որովհետեւ այն չէր։ Եղավ, այստեղ հատուկ խանութներ կա, որ հագած շորերը բերում են, վերամշակում են եւ կիլոգրամներով ծախում են։ Իսկ այստեղ իրանք լավ գին էին որոշել, այսպես Սիրուն դրել էին 99 ռուբլի եւ վաճառում էին։ Ահա, խնդրեմ, տեսեք։ Աղջիկներս, լմյա տեսեք Գյորգին ինչա նվեր ստացվել երեխեք, լմյա արդեն նայում եք, չէ, հայկական գերբը տեսեք, Սիրունա, սպասեք միասին ռասպակով կանենք ու տեսնենք ինչ է այստեղ, նայեք, նայեք երեխեք, մայկա, ստեղ տեսեք ինչ Սիրունա, նայեք, ուստեղ նայեք, կարմիր կապույտ ծիրանագույն, երեխեք, դրոշը հայկական ինձ Սիրունա, ես մեռնեմ ես դրոշին, նայեք ինչ լավնա, մերը ուրիշա, հայկական արտադրանք է, երեխեք ջան, ես մայկեն, սպասեք, եսպես դրոշնա, գերբնա, դրոշը, հիմա ես պետք է ես հագնեմ, որպեսի տեսնեք, տեսնեմ սազում ես, թե ոչ, վստահ եմ կսազա, շատ Սիրունա, նայեք, ես դրոշը գիտեք ինչ գին ունի, կամ ես գերբը, շատ լավնա, շատ նուրբ աշխատանք, շատ գեղեցիկ, հիմա սպասեք հագնեմ, հագնեմ, տեսնեմ ինչպես ա սազում ինձ, առաջինը ես փորձեմ, քանի դեռ Գյորգին չի եկել երեխեք։ Չէ, բայց լամյա դուք ես գեղեցկությանը, նայեք երեխեք ինչ Սիրունա, մազերյալը ինչ լավ, նայեք, շատ Սիրունա, շատ դուրս եկավ, հիմա էլ եկեք Ռիվանում, ասում ահանի ես հագնեմ, բայց մոտ ես քո, ես աղջկա ա Գյորգի ջան, ես քույրը ա, ինձ մարդ չես բերել, չէ, ինձ նվեր տվել, ես բերել եմ, բայց դու ինձ ես նվեր տվել, չէ, էնի երեխեք ջան, մենք գյուղում ենք գտնվում, վլոգը գյուղից ենք սկսում, երեք լմյան մարուժնի մամային, վայ ընգավ, ոչինչ, մարուժնի ենք ուտում, մեր գործերը վերջացրինք, հիմա տուն ենք գնում, նա, հա, դե բրնի, ինքն է անտրել, մամա ես եմ ուզում, հա, եսա բացեմ կերպալ, երեխեք ջան, վարունգի մարինատ ենք անում, վարունգ ենք վերցրել, կիլոն կարծեմ 50 ռուբլի էր, սա միթա ինչպես տեսնում եք, մաղադանոսա, դդմիկա, ըստեղ գազարա, լոլիկա, ըստեղ ունենք սխտոր, դարբնուտերեր եւ չորնի պղպեղատիկ, նաեւ կծու պղպեղ, ինչպես տեսնում եք երեխեք ջան, հիմա ամբողջը տեղափոխում ենք բանկաների մեջ, պետք է եռացնենք, ավելացնենք 1 ճաշի գտալ աղ, օքսուս եւ փակենք, եռացնելու ենք այնքան ժամանակ, մինչեւ վարունգի գույնը փոխվի,
Բարի առավոտ, սիրելիներս, ինչպես եք։ Հուսով եմ լավ եք, երեխեք ջան, մեր մոտ օրը կիրակի է, լուսանոր է բացվել, մեկ գավաթ սուրճ հասցրել եմ խմել և հիմա հավաքում եմ սենյակը, որպեսզի գնանք հայկական եկեղեցի։ Ինչպես տեսնում եք, հայլիներն եմ ագրեցի, ուղղակի առանց ձեզ, ասի արագարակ մաքրեմ, հետո նոր միանամ ձեզ, ահա, խնդրեմ, ամբողջը մաքուր է, հավաքված է, մնում ատաղիկները, ես խաղալիկները հավաքեմ, իմ տղայի միտքը նոր ընկա, որ պետք է խաղանի, և հատակը մաքրեմ, վերջ, շատ լավ էսօր տաք եղանակ է, արևային, ճիշտ է, առաջվա նման շատ շոգ չի, բայց լավ է, Եսպես գեղեցիկ սիրում, ահա սիրելիներս, աղջիկներս լաստեղ նայեք ինչ են արել, հայատկապես Արսենը, մենակ Արսենն ասենց բաներ անում, էրիկ ընդհարապես սենց բաներ չի արել, թե փոքր ժամանակ թե հիմա, երեխեք ինչ կորում է, ես իմ մարճակալի հետևում է գտնվում, խնդրեմ նայեք, ինչ ասես կա աստեղ, հենց նորյան սենյակից հանեցի և արագ մաքրեմ, ու պետք է գնանք հայկական եկեղեցի այսօր կիրակի է։ Խնդրեմ, այսքան խաղալիքը մեկ մարճակալի հետևում։ Բայց սա նորմալ է։ Աննա ջան, երեխաներ են, նորմալ է, նորմալ է, մեր երեխաներն էլ են այդպես անում։ Գիտեմ, երեխան ջան, բայց իմ երեխը որ չի արել, ինձ համար էս։ Մենակ Արսենս ասենց բաներ անում։ Ինչ կորում է, կամ մարճակալի հետևում է, կամ դարակներում։ Ես պուջուրին նայք ինչ անում, ինչ ես անում տղաճան, այդ խաղալիք չի, լայ չի տեղից, իչի շուշուտ, երեխեք ճան, ծաղիքներն է ջրում ենք ու տանիս դուրս կա, բնում ենք հայկական եկեղեցի, այսօր կիրակի է, ձեզ բոլորի տորնված օր եմ մաղթում, Աստված օրհնի ձեր բոլոր ընտանիքները, երջանիկ եղեք, առողջ եղեք, ամենակարևորը, խաղաղ երկինք, Եպ, սեր տվեք ձեր առեք սիրելիներս, մի արաբար ես, իչի հակնվի գնացինք։ Մենք են ապտան հակտեն ճանապարին ենք, հաճան։ Արի կյանք։ Շուշուտ արի արսեն։ Լավ կամի այսօր հով։ Գնում եկեղեցի, հա, եկեղեցի են գնում, գնում ենք եկեղեցի, Արսեն ճան, վերև, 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 նայք, չուր են ուզում խմեն,
Նոր խմեցին։ Այն փոճուրը ընդհանրապես չի կար նոր խմի։ Արի Մարիա, մի արա, գնացինք, մաման եկավ։ Արի։ Արի, մեկ լվացվի։ Չի կարելի։ Նայեք, ջրի հիվանդ են, բադիկները։ Գնացինք։ Եկեք գնանք խաղանելու։ Ահա։ Эй, дик. А. Можно балас. Եղեք, նայեք ինչ եմ գտել, կալցիում, շատ եք ինձ հարցնում, Աննա ջան, որտեղից ես գնում, ես ձեր կրպակներից կարող եք առնել։ Նայեք, 500 ռուբլի։ Մամա, խաչու մի եբիրա։ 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 Մամա, խաչու մի եբիրա։